Բարև ձեզ, այսօր մեդիա կենտրոնը հյուրընկալել է իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպությանը, ովքեր ուսումնասիրություն են կատարել էլեկտրոնային լրատվամիջոցներն են ուսումնասիրել եւ զեկույց են պատրաստել, վերլուծություն են պատրաստել։ Թեման է դատաիրավական Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգի հիմնախնդիրների արտացոլումը էլեկտրոնային լրատվամիջոցներում։ Նախ ներկայացնեմ, թե ովքեր են այսօրվա մեր ասուլիս քննարկմանը մասնակցում՝ հասարակական կազմակերպության ղեկավար Հայկուհի Հարությունյանը, նույն կազմակերպության, այսինքն իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության դիտորդ հետազոտող Հայկ Թադևոսյանը, դատական դեպարտամենտի արտաքին կապերի եւ հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Արսեն Բաբայանը, ինչպես նաեւ արդարադատության նախարարության աշխատակազմի ղեկավարի տեղակալ Կարեն Հակոբյանը։ Նա խնդրենք Հայկուհի Հարությունյանին ներկայացնի այս զեկույցի նպատակը, թե ինչ սկզբունքով է կատարվել լրատվամիջոցների ընտրությունը եւ ինչ ակնկալիք են ունեցել այս զեկույցից, այսինքն ինչ դրական ազդեցություն կարող էր ունենալ, հետևանք կամ ներկայացվել են արդյոք առաջարկներ, որոնք կարող են հետագայում նպաստել օրենսդրական փոփոխություններ կատարելու համար։ Խնդրեմ։ Շնորհակալություն, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեդիա կենտրոնին այս հնարավորությունը, հա, արդյունքների ներկայացման համար, մեզ տրամադրելու համար, ինչպես նաև դատական դեպարտամենտին և արդարադատության նախարարությանը, իրենց մասնակցությունը այս քննարկմանը կազմակերպված ապահովելու համար։ Եվ արդեն անդրադառնալով ձեր հարցերին, ասեմ, որ փաստացի երկար ժամանակ մենք առնչվելով դատաիրավական համակարգի վերաբերյալ հասարակության կողմից ներկայացվող տարբեր խնդիրներին, փորձում ենք հասկանալ, թե որտեղից է ձևավորվում հասարակական կարծիքը դատաիրավական համակարգում գոյություն ունեցող խնդիրների վերաբերյալ, և առհասարակ ինչ տեսակի խնդիրներ են, որ արտացվում են լրատվամիջոցների կողմից, և ինչպես են դրանք այնուհետև արձագանք ստանում հասարակության կողմից։ Այս նպատակը, որպեսզի մենք կարողանայինք իրագործել, իրականացնել էլեկտրոնային լրատվամիջոցների մի փոքրիկ հետազոտություն, որի արդյունքների հիման վրա փաստորեն կարողացանք ամփոփել և ներկայացնել դատաիրավական համակարգի, ներառյալ նաև դատախազության գործունեության վերաբերյալ արտացվող հիմնական խնդիրները։ Ասեմ ի սկզբանե, որ մեր նպատակը ոչ թե ամբողջական հետազոտության արդյունքների հիման վրա ներկայացնել և դրական և բացասական մամուլում շրջանառվող տեղեկատվությունը դատաիրավական համակարգի և դատախազության գործունեության վերաբերյալ, այլ փորձել հասկանալ հիմնախնդիրները, որոնք իրենց քննարկումը և արտացոլումը գտել են լրատվամիջոցներում, և որոնց հիման վրա ըստ էության մենք արդեն ձևավորում ենք նաև հասարակական կարծիք դատաիրավական համակարգի և դատախազության գործունեության նկատմամբ, որպեսզի կարողանայինք առավելագույնս ապահովել ոչ միակողմանի ընտրանքը, մենք փորձեցինք պարզ ուղղակի շատ ընտրական էլեկտրոնային տարբերակով գոյություն ունեցող, այսինքն ինտերնետի միջոցով ընտրելու հնարավորություն տրամադրող բոլոր փնտրողական կայքերի միջոցով, հատուկ բանալի բառերի միջոցով, որոնք վերաբերում են դատաիրավական համակարգին և ներկայացվում են, ասենք, դատարան, դատական համակարգ, դատավոր և այլն, դուրս բերել այն հոդվածները, որոնք փաստացի արտացոլել են տվյալ ոլորտին վերաբերվող հիմնախնդիրները։ Այդ կապակցությամբ ընդհանուր նախնական, հա, այդ փնտրման արդյունքում մենք կարողացանք դուրս բերել 26 էլեկտրոնային լրատվամիջոցներ, ներառյալ նաև որոշակի հեռարձակում ունեցող հեռուստաալիքներ, տպագիր մամուլի էլեկտրոնային տարբերակով ներկայացվող կայքեր և այլն, որոնք առավել հաճախակի և առավել մեծ պարբերականությամբ են անդրադառնում այդ ոլորտին առնչվող հիմնախնդիրներին։ Նորից ուզում եմ ընդգծել, որ խնդիրը հիմնախնդիրների ներկայացումն էր, հետևաբար դուք կտեսնեք, որ հաշվետվությունը որևէ խոսք չի պարունակում համակարգում տեղի ունեցած օրինակ դրական տեղաշարժերի կամ բարեփոխումների վերաբերյալ, և նորից ուզում եմ ընդգծել, որ մեր նպատակը հենց դա էր, այսինքն տեսնել, թե ինչ հիմնախնդիրների ներկայացման միջոցով է, որ ձևավորվում է հասարակական կարծիք դատաիրավական համակարգի և դատախազության գործունեության վերաբերյալ։ Արդեն ընդհանուր նախնական արդյունքները հավաքելու արդյունքում մենք փորձեցինք որոշակի խմբավորում իրականացնել դատաիրավական համակարգի համար առանձին և դատախազության գործունեության վերաբերյալ առանձին։ Այսինքն
այսինքն ամփոփելով արդեն տվյալները մենք տեսանք որ առավել հա ոլորտային այսպես եթե թիրախային առումով ներկայացվում են տվյալները դրանք վերաբերում են օրինակ դատական իշխանության նկատմամբ հասարակական վստահության հիմնախնդրին վերաբերում են դատական համակարգում գոյություն ունեցող կոռուպցիոն դրսևորումներին դատական իշխանության անկախության հարցին փոխհարաբերություններին այլ մարմինների հետ օրինակ նույն դատախազության հետ փոխհարաբերություններին ինչպես նաև դատական համակարգի գործունեության մեջ քաղաքական հա ենթատեքստի կամ քաղաքականացված լինելու միտումները այսինքն այս հիմնական թիրախային ոլորտների առանձնացումից հետո մենք արդեն փորձեցինք դուրս բերել նաև թե ինչով է չափվել միջոցների կողմից եւ ինչպես է գնահատվել համակարգում առկա խնդիրը եւ ինչով է բացատրվել հիմնավորվել նաեւ որ իսկապես օրինակ դատական իշխանությունը ունի անկախության խնդիր այդ հիմնախնդիրը ինչով է հիմնավորվել ըստ լրատվամիջոցների նույն սկզբունքով նաեւ դատախազության գործունեության մասով ուղղակի այստեղ մի հավելում անեմ դատախազության մասով որ բավականին հետաքրքիր է արդյունքների ամփոփման պատկերը այն կապակցությամբ որ դատախազության գործունեության վերա բերյալ լրատվամիջոցներն ավելի քիչ եւ пассив նախաձեռնողականություն են դրսեւորում լուսաբանելու կապակցությամբ կամ դատական իշխանության գործունեության կապակցությամբ այսինքն եթե դատական համակարգում արկա հիմնախնդիրների վերաբերյալ լրատվամիջոցները ինչ որ ձեւով նախաձեռնողականություն կդրսեւորեն իրենց հետ սեփական քննությունը հետաքննությունը իրականացնելու եւ այդ ուղղությամբ արդեն հայտնաբերած տվյալները ներկայացնելու կապակցությամբ ապա դատախազության վերաբերյալ տվյալ ները եղել են օրինակ նույն մարդու իրավունքների պաշտպանի կողմից հրապարակած զեկույցի արդյունքների կապակցությամբ եւ ավելի քիչ են հանդիպել դեպքեր երբ լրատվամիջոցը ինքը փորձել է սեփական հետաքննության հա եթե կարելի է ասել այսպես արդյունքներով դուրս բերել դատախազության համակարգում առկա խնդիրները երևի թե այսքան ավելի ամփոփ տարբերակով արդեն կոնկրետ հարցերի կապակցությամբ կարծում ենք ավելի բովանդակային առումով կներկայացնենք նաեւ բացահայտված խնդիրները ես կուզեի ասել որ թե ինչու են դատական համակարգին ավելի շատ անդրադարձել լրատվամիջոցները եւ դատախազականին ավելի քիչ դա իր պատասխանը իհարկե ունի բայց ես չէի ցանկանա այդ հարցի պատասխանը տալ մենք մեկ ուրիշ հարց է հետաքրքրում դուք ձեր ուսումնասիրությունները սկսել եք 2009 թվականի հունվարի 1-ից ավարտել 2013-ի մայիսի 31-ին գրեթե ավելի քան 1 տարի առաջ եք ավարտել այս 1 տարին ինչ որտեղ բաց է մնացել այս ընթացքում ուսումնասիրությունների ընթացքում, քանի որ դուք միայն բացասականն եք, բացասականի վրա եք ուշադրություն դարձել, գուցե եղել են նաև լրատվամիջոցների հրապարակումների արդյունքում կատարված փոփոխություններ, ազդեցություն են ունեցել, դա կարծես թե ներառված չէր ձեր զեկույցում։ Նախ ժամանակահատվածի ընտրությունը պայմանավորված էր եւ տեխնիկական հնարավորությունների առումով եւ նաեւ արդեն թե խնդիրները որքանով են արդիական, այսինքն հիմնախնդիրների արդիականությամբ։ Տեխնիկական մասով ասեմ, որ իրականում ոչ բոլոր լրատվամիջոցների կամ էլեկտրոնային տարբերակով ներկայացվող նյութերի արխիվային տարբերակներն են ավելի վաղ ժամանակահատվածի համար հասանելի եղել եւ բացի այդ մենք ունենք նաեւ որոշակի խնդիր ներկայացնելու նաեւ հնարավորինս արդիական համարվող հիմնախնդիրներ։ Այդ էր պատճառը, որ ընտրվեց այդ ժամանակահատվածը, ինչ վերաբերվում է արդեն ընտրված ժամանակահատվածից մինչ օրս տեղի ունեցած զարգացումներին, ասեմ, որ քանի որ սա առաջին էսպես տարբերակներ, մենք հիմա փորձում ենք ավելի բարելավված մեթոդաբանությամբ շարունակել ուսումնասիրությունը եւ արդեն հույս ունենք, որ հնարավոր կլինի նաեւ իրականացնել ձեր բարձրացված հարցի կապակցությամբ որոշակի գնահատում, այսինքն ազդեցության գնահատում, այսինքն հաջորդ քայլը գուցեև բերի հենց նրան, որ մենք կարողանանք ցույց տալ, թե որքանով է փոփոխություն տեղ ունեցել համակարգում հասարակական վերաբերմունքի կապակցությամբ ձևավորված մամուլի ազդեցության շնորհիվ։ Այսինքն ակնկալում ենք, որ առաջիկա ապագայում նաև կներկայացվի այդ տարբերակը, հետևաբար մենք կարողանանք նաև համեմատության մեջ դնելով ներկայացնել ավելի հստակեցված տվյալներ։ Շնորհակալություն, հիմա խնդրենք դատական դեպարտամենտի ներկայացուցչին իր գնահատականն ու կարծիքը տա։ Որքանով է այն օգտակար եղել ձեզ համար, այսինքն կան այնպիսի առաջարկներ զեկույցում, որոնք ձեր աչքից վրիպել էր լրատվական մամուլում հրապարակումների, այսինքն չէիք նկատել այդ հրապարակումներում եւ հիմա այդ զեկույցը կօգնի, որպեսզի ավելի ուշադրություն դարձնեք տվյալ հիմնախնդրին։ Շնորհակալություն,
Նախ զեկույցի մասին մի փոքր խոսեմ։ Իմոտ տպավորություն տպավորություն է ստեղծվել, որ ոչ թե նպատակ եք ունեցել հետազոտելու հասարակական կարծիքը, այլ նպատակ եք ունեցել հիմնավորելու հասարակական բացասական կարծիքը։ Բայց ամեն դեպքում բազմակողմանիության առումով եւ օբյեկտիվության առումով կարծում եմ այնքան էլ ճիշտ ճանապարհով չեք ընտրել, հա, ձեր գործունեությունը, քանի որ նախ առաջին խոսում ենք հասարակական անվստահության մասին, որտեղից ունենք համապատասխան վերլուծություններ, որ կա հասարակական հավա, ինչ որ անվստահություն, այնտեղ բավականին այսպես ասած ճոխ բարերով նշված է վստահության եւ անվստահության չափը, այսինքն չունենք հիմքը եւ վերցնենք հիմնավորելու մի բան, որը ուղղակի, հա, սենց օրքից վերցնենք, որ կա անվստահության մեծ չափաբաժին եւ վերցնենք, փորձենք հիմնավորել։ Ժամանակատվացի առումով իսկապես խնդիր կա, որովհետեւ գոնե այս տարի մամուլում գերակշռում է դրական նյութերը, դրական հոդվածները, հենց 3 չի առաջին օրը ազատություն ռադիոգայանով լսում այդ բաների տեսախցիկների հետ կապված եւ այլն, հա, գործը, որտեղ ասում են, որ դատարաններում 90% գործերի շահում են։ Այս առումով ուղղակի իմ համար ինչ վերաբերում է տիկին քարանտինան ձեր հարցին, սա մեր ամենօրյա աշխատանքն է, այսինքն մենք ամեն օր հենց այս նույն աշխատանքը շատ ավելի լայն, որովհետեւ ինֆորմացիան, երբ որ մամուլից ստանում ենք, մենք այն համեմատում ենք այլ վերելուցությունների հետ, այլ, հա, կատարված իրողությունների հետ եւ փորձում ենք հասկանալ դրա բուն էությունը, որտեղից եկավ, ինչի համար այսպես հրապարակվեց։ Սա ուղղակի մի որոշ ժամանակատվացի համար այսպես ցղագրություն մամուլից, որը գոնե ինձ իմ ղեկավարած բլոկին ոլորտին ոչինչ չի տալիս, որովհետեւ բարերի ընտրությամբ այս գործիքը, որը որ կիրառված է այստեղ, մենք ունենք գործիք, որը online ռեժիմում ամեն րոպե համապատասխան է թվում եւ այդ բարերը։ Որևէ լրատվամիջոցում եթե այդպիսի մի բար, հա, հրապարակվեց, անմիջապես մենք տեսնում ենք դա։ Դեռևս այսքանը, հետո արդեն առանձին կանդրադառնամ հարցերին։ Ասեմ, որ մենք նախաբանում ենք այդպես, հենց նաեւ պարզաբանում ներկայացված է։ Չէ, ես ուզում եմ հստակեցնեմ, որ հենց այդտեղ ներկայացի, այսինքն ինչի շեշտադրումը հիմնախնդիրների ուղղությամբ է գնացել եւ դրական տեղաշարժերը այսպես իրենց արտացոլումը չեն գտել։ Նորից ուզում եմ ընդգծել, որ կա ընդհանուր առմամբ հասարակության մեջ կարծիքը ձևավորվում է ավելի շատ, հա, ու ավելի արագ, թեկուզ չնչին եւ ավելի փոքր բացասական երևույթի դրսեւորման արդյունքում, քան դրա կրկնապատի կամ երակի արկա դրական տեղաշարժերի ուղղությամբ, այսինքն մենք հենց դա էլ նպատակն է, որ մենք առանձին գործեր, նույնիսկ մեծ հանրային հնչեղություն ստացած, որոնցում հենց գնահատական իրականացվել է եւ ներկայացվել, այսինքն մենք փորձում ենք նաեւ այդ ցույց տալ, որ այս տեսակի գործերում դրսևորված կոնկրետ վարքագծի եւ այլ երևույթների ազդեցության ներքո ձևավորվում է ավելի շատ բացասական միտում ունեցող, հա, կարծիք, քան հակառակը, եւ այս պարագայում նույնիսկ դրական իրականացված փոփոխությունները կարծես թե ստվերվում են։ Եվ այս կապակցությամբ նորից ընդգծում եմ, որ հիմնախնդրի ներկայացումը պայմանավորված է եղել զուտ դրանով, այսինքն որ գործոնների ազդեցությամբ է, որ գերակշիռ մասը կազմում բացասականը։ Եվ ինչ վերաբերվում է այստեղ բարերին եւ այլն, ասեմ, որ մենք որևէ խմբագրական աշխատանք այս ուղությամբ չենք իրականացրել։ Եթե դուք նայեք ուշադիր, նույնիսկ կան հղումներ, այսինքն ուղակի ներկայացվել է լրատվամիջոցի կողմից ներկայացված տարբերակով այն գնահատականը կարծիքը, որը եղել է դատաիրավական համակարգի կամ դատախազության գործունեության կապակցությամբ, այսինքն մենք բարեր, որպես այդպեսին ոչ թե հատուկ փնտրել ենք բացասական եւ այլն եւ այլն, այլ այդ ընտրանքի միջոցով ինչ որ լրատվամիջոցը ներկայացրել է որպես գնահատական, մենք հողում անելով տվյալ լրատվամիջոցի ներկայացրած կարծիքին տեսակետին, հենց այդպես էլ ներկայացրել ենք, ասեմ, որ ուղղակի երբ որ դրանք կրկնվել են, այսինքն 4 եւ ավելի անգամ տարբեր լրատվամիջոցների կողմից նման տեսակի գնահատական կարծիք տեսակետ ներկայացվելու արդյունքում արդեն մենք ընտրել ենք եւ այդ տեսակետը ներկայացրել ենք ուղղակի բառացիորեն իրենց կողմից հրապարակված տարբերակով։ Այսինքն մենք խմբագրական աշխատանք բառերի ուղղությամբ նախադասություն փոփոխություն որպես այդպեսին բացառապես չի իրականացվել։ Այսինքն ինչ է ստացվում, ուղղակի վերցրել եք հնարավոր արդեն հրապարակված նյութը եւ վերահրապարակել եք։ Այս առումով իսկապես իմաստ չկար այս աշխատանքը կատարելու եւ երևի թե ափսոսել էր այն դրամաշնորը, որը ծախսվեց սրա վրա, որովհետեւ կերկնում եմ, երբ որ իմ ղեկավարած ծառայությունում են նյութերը ուսումնասիրվում, դրանք համեմատվում են բազմաթիվ այլ նյութերի հետ, դրանք ճշտվում են կոնկրետ գործի տվյալներով եւ այլ եւ այլն։
Եթե դուք չեք էլ թաքցնում ձեր աշխատանքում, որ վերցրել եք միայն բացասականները, լավ է, վերցրել եք բացասականները, բայց որևէ նյութի հետ կապված մասնագիտական վերլուծություն գոյություն չունի։ Մեծ հաշվ ստացվում է ինչ, ուղղակի մամուլի տեսություն, մենք ամենուր ենք այդ մամուլի տեսություն անում։ Չկա որևէ վերլուծություն, որևէ հիմք։ Օրինակ ասում ենք, որ ասեմ ձեզ, այնտեղ կան հրապարակումներ, որոնք ամենաթույլ մասնագետն էլ իրավաբանն էլ, եթե կարդա, կհասկանա, որ ուղղակի իրավագիտակցության մակարդակի ցածր լինելու հետևանք է հրապարակում։ Եթե դուք չեք ուսումնասիրում, չեք անդրադառնում ի վերջո դրա պատճառներին և չեք ուզում հասկանալ, թե ի վերջո ինչ է պետք անել, որպեսզի ճիշտ արտացոլվի, ապա չեմ կարողանում ուղղակի իմաստը հասկանալ։ Առաջինը ասեմ, որ ինքը որևէ դրամաշնորհի շրջանակներում չի իրականացվել և դա եղել է մեր նախաձեռնությունը։ Երկրորդը նորից ուզում եմ մեկ անգամ ևս ընդգծել, որ բացասական կարգով ներկայացված հիմնախնդիրների կապակցությամբ մենք որևէ դիտավորություն չունենք։ Եվ ավելին, մենք որևէ նպատակ չենք հետապնդել տալու իրավական գնահատական, որպեսզի ավելի պարզ լինի, ես համեմատության մեջ ասեմ, երբ մարդը ունի առողջական որոշակի խնդիր և նա գնում է բժշկի մոտ, առաջին հետազոտության արդյունքում տալիս են նրա փաստացի վիճակի վերաբերյալ ընդհանուր դիագնոզ, պատկեր։ Հետո արդեն մի ռոպե փաստացի, հետո արդեն բուժող բժիշկը տալիս է համապատասխան դեղատոմսը։ Այս պարագայում մենք մեզ վրա բուժող բժշկի դեր ֆունկցիա չենք վերցրել, մենք տալիս ենք փաստացի վիճակի վերաբերյալ արձանագրված հետազոտության դիագնոզը։ Արդեն այն մի ռոպե փաստացի բացասականի վերաբերյալ, ասացի, որովհետև այո, մեր նպատակը հենց դա է, ներկայացնել հիմնախնդիրը, ինչքան կրկնեմ, այո, գոյություն ունեցող բացասական հիմնախնդիրը ինչպիսին է, եւ այդ կապակցությամբ արդեն կարծում եմ, այո, ձեր գերատեսչությունը, նույնիսկ արտադրության նախարարությունը, դատախազությունը ունեն արդեն անելիք այն մասով, որ իրենք են դեղատոմս դուրս գրողը, այսինքն, բայց այդ տարբերություն մեզ, այդ պարագայում մենք շատ շնորհակալ կլինեինք, եթե ստանայինք ձեզնից նաև հրապարակված տարբերակով այս տեսակի ամփոփ տեղեկատվություն, եւ այդ պարագայում արդեն ավելի հեշտ կլիներ, հա, այդ դեպքում նաև պատկերացնել, թե յուրաքանչյուրը ինչ դեր ունի, բացակայության պարագայում խոսել մնացած բոլոր թերությունների, հա, պատճառաբանված կամ չպատճառաբանված թերությունների մասով, այսինքն այլընտրանքային տարբերակի դուք անում եք, ձեզ համար եք անում, շատ շնորհակալություն, բայց մեր խնդիրը եղել է ներկայացնել նաև հասցեատերերին, այսինքն և ձեզ, և մամուլին, և այստեղ կարծում եմ նաև, որ հենց լրատվամիջոցները արդեն մեկ ներեցեք, ես թույլ տվեք, ես ղեկը վերցնեմ իմ ձեռքը, հիմա շարունակեմ կառավարել այս հանդիպումը։ Դուք խոսեցիք բուժող բժշկի դեղատոմս նշանակելու, արդարադատության նախարարությունը, որը այդ ոլորտում քաղաքականություն իրականացնող մարմին է, կարող ենք ասել, որ բուժող բժիշկ է, արդյոք նկատվել են այնպիսի թերություններ այս զեկույցում, որոնք կդառնան օրենսդրական փոփոխության առիթ։ Միկրոֆոն աշխատությունը ուշացած է, որովհետև վերջերս ընդունված երկու դատական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագծերով այս աշխատությունում կատարված նշված թերությունների մեծ մասը արդեն վերացված է։ Կատարվել են լուրջ փոփոխություններ դատական օրենսգրքում, առաջինը կուզենայի նշել դատարանում գործերի բաշխման էլեկտրոնային համակարգի ներդրումը։ Երկրորդը կուզենայի նշել դատավորների գնահատման ինստիտուտի ներդրումը։ Դուք նշել եք, որ վճռաբեկ դատարանի վճիռները չեն հիմնավորվում, դա ամբողջությամբ փոխվել է, աշխատությունը իսկապես ահագին ուշացած է։ Ես բայց կուզենայի անդրադառնալ նաև, որ ձեր աշխատությունում կատարված են միայն բացասական վերլուծությունները հարցին, որով սա հանրային քննարկման առարկա դարձած նյութ է, և երբ որ բացասականի կողքը չկա դրականը, ուղղվածությունը միշտ բացասական է։ Իսկ եթե այս բացասականի կողքը միշտ դրվեր դրականը, նաև ինչ է կատարվել այս վերջի 3 տարիների ընթացքում դատաիրավական բարեփոխումների ծրագրի շրջանակներում, այս նյութը շատ ավելի մեղմ կլիներ։ Եվ բացի այդ, ինչ վերաբերվում է հիմնախնդիրներին, արտադրության նախարարությունը ինքը հենց այդ հիմնախնդիրները առաջ է քաշել, բացի առաջ քաշելը, ներառել է 2012 և 2016 թվականների դատարական բարեփոխումների ծրագրում և պատշաճ կատարում այդ ամեն ինչը։ Շնորհակալություն, եթե կարելի է հիմա հնարավորություն տանք լրագրողներին հարց ուղղելու, ի վերջո
այսօրվա քննարկումից եւ զեկույցից էլ կարող ենք ասել, որ լրագրողների, լրատվամիջոցների հրապարակումները որոշակի ազդեցություն ունեցել են, թեկուզ հենց օրենսդրական փոփոխություններ կատարելու առումով, երբ հարցը բարձրացվել է մամուլում։ Խնդրեմ։ Գիտ հանրային խորհրդի կազմում ես ասում եմ որ ներառված եք եւ ես վստահ եմ որ դուք հիմա շատ մոտիկից հնարավորություն կունենաք ծանոթանալու ամբողջ աշխատանքին եւ ինքներդ կհամոզվեք որ այս նյութի մեծ մասը արդեն արված է։ Եկեք ակտիվ համագործակցում եք դատական իշխանության հետ։ Իմ համար տարօրինակ է, որ այս տեսակ կարելի ասել կարևոր հետազոտություն իրականացնելուց ուղղակի իմ հետ չէի խոսել։ Ես ձեզ շատ հեշտ, շատ միանգամից կտայի մինչև այսօր այս ժամը բոլոր, հա, եղած վելությունները։ Այսինքն նոր համագործակցության սկիզբ է դրվում, դա շատ լավ է։ Հիմա եկեք հնարավորություն տանք լրագրողներին։ Ես ուզում եմ ուղղակի, որ հստակ պատկերացում կազմվի եւ արտադրության նախարարության եւ դատական դեպարտամենտի նաեւ դատախազության, հա, գործունեության ուղղությամբ։ Մեր նպատակը որևէ ձևով այսպես բացասական շեշտադրումամբ եւ խարանելով վիճակը ներկայացնել չէ։ Հակառակը, հեռահար նպատակը հենց այդ վիճակի բարելավումն է, որի կապակցությամբ նույնիսկ ես ընկալում էի, որ սա կդիտարկվի որպես քայլ, հա, նույն այդ գործընկերության, որ մենք ընդամենը հիմնախնդիրները ներկայացնելով նաեւ ինչու չէ պատրաստ ենք դրանց լուծման կապակցությամբ մեր ներուժը ներդնելու, եւ այստեղ մենք չէ որ շատ այս տեսակ բարձրացված հարցերի հասցեատերն ենք, այլ նաեւ լրագրողները առանձին եւ լրատվամիջոցները, եւ գուցե սա նաեւ այլ համագործակցության շրջանակի ձևավորման հիմք հանդիսանա, քանի որ վերջի վերջո նյութերը ներկայացվում են լրատվամիջոցների կողմից, այսինքն եւ մենք, օրինակ մեր գործունեության շրջանակում եւ առնչվում ենք դատա իրավական համակարգին, ներկայացնելու ժամանակ արդեն պիտի հասկանանք ինչ ձևով ներկայացնենք, եւ նաեւ հենց քաղաքականություն մշակող գերատեսչություն, այսինքն ինքը պիտի ավելի իմ կարծիքով ակտիվ նախաձեռնողականություն դրսևորի տեղեկատվություն հրապարակելու կապակցությամբ, որպեսզի լրատվամիջոցները իսկապես արդեն ուղղորդված տարբերակով կարողանան համակողմանի օբյեկտիվ տեղեկատվություն ներկայացնել։ Եթե կան հարցեր, հարգելի լրագրողներ, ների մասին կնշեք լրատվամիջոցների կողմից լուսաբանված։ Այդ դեպքում ես խոսքը փոխանցեմ մեր կազմակերպության հետազոտողին, վերջինս ներկայացնի արդեն մի քանի խնդիրներ։ Բարև ձեզ, իմ անունն է Հայկ Թադևոսյան, ներկայացնում եմ իրավունքների պաշտպանության առանց համանների հասարակական կազմակերպությունը։ Նախ կուզենայի անդրադառնալ պարոն Բաբայանի նշված հարցին, հետո կանդրադառնամ նաև ձեր հարցին։ Ինչ վերաբերվում է պարոն Բաբայանի նշած այն հարցին, որ արդարադատության նախարարության մասնագետները աշխատում են որոշակի խնդիրների վրա եւ մեր այս զեկույցի մեջ, այս ներկայացման մեջ չկա որևէ մասնագետի կարծիք կամ որևէ իրավապաշտպանի կարծիք, ասեմ երևի մեր Ես լինելով հանրային կապերի ոլորտում շուրջ արդեն 6 տարվա աշխատանքային փորձ ունեցող մարդ, բացարձակ իրավապաշտպանի խնդիր չկա։ Օրինակ, մի պարզ օրինակ, խոսվում է դատական համակարգի փակ լինելու, թափանցիկ չլինելու, փակ լինելու, գաղտնի լինելու մասին։ Ցանկացած իրավաբան գիտի, որ սա աբսուրդ է, որովհետև դրամբաս դատական նիստերը, դատալեքս տեղեկատվական համակարգը, դատական իշխանության կայքը եւ լրագրողներն էլ լավ գիտեն ինձ հետ աշխատող, որ որևէ հարց երբևէ անպատասխան չի մնացել։ Նաեւ լրագրողները գիտեն իմ աշխատանքից, որ որևէ նյութ, որը որ բացասական տոնով է ներկայացված, անպայման դրա հետևից գնացող կա անձինս իմ ղեկավարած ծառայության։ Այսեղ հարց է, թե այ երբ կարդում ենք, տեսնում ենք, խոսում են փակ գաղտնի, չգիտեմ, հա, գաղտնի ինչ-որ կառույցի մասին, գոնե պիտի մասնագետը վերլուծել կամ հիշել, որ ի վերջո Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ դատական նիստերը դրռնված են բացառությամբ օրենքով սահմանված դեպքերի, որ որևէ այլ կամ շատ այլ երկրներում չկա դատալեքս տեղեկատվական համակարգ, որտեղ ներառված է ամբողջ դատական գործերը։ Սրանք մի մաս ընդհանեն։ Շատ կան, էլի, այսպիսի խնդիրներ շատ-շատ են։ Խնդրեմ, շարունակեք։ Ես անդրադառնամ խնդիրներին, նախ առաջինը կուզենայի անդրադառնալ դատաների պրակտիկ գործունեությանը։
ոչ միայն հասարակության մեջ լայն հնչեղություն ունեցող գործերն են, որ հասարակության մեջ անվստահություն են առաջացնում, այլ նաև քաղաքացու անմիջական առնչությունը դատարանների հետ, ամենօրյա առնչությունը։ Շատ կարևոր է նաև դատարանների կողմնակալությունը և անպատժելիության այսպես մթնոլորտի ստեղծումը։ Կողմնակալությունը հիմնականում երկու հանգամանքներով է պայմանավորված, մեկը դա կոռուպցիան է, երբ հասարակությունը ուղղակի կարծում է, որ դատարանները ամբողջությամբ խրված են կոռուպցիայի մեջ և նախ… Կներեք, ես անպատասխանատու ու հատկապես այդպես ամպագորգոր հայտարարություններ չանել, խրված են կոռուպցիայի մեջ կամ չի։ Խնդրում եմ դատական իշխանության նկատմամբ լինել ավելի զուսպ և հարգել դատական իշխանությունը, որտեղ յուրաքանչյուր քաղաքացու պարտավորությունն է հարգանք դրսևորել դատարանի նկատմամբ։ Եկեք չմոռանաք, որ դուք ձեր երկրի դատարանի մասին եք խոսում, և գոնե ինքներդ երբևէ վստահեմ կոռուպցիոն երևույթի հետ գործ չեք ունեցել, նախ ինքներդ համոզվեք ձեր խոսքերով։ Եկեք կատեգորիկ գնահատականներ չտանք և երկկողմանի և բանավեճի չվերացենք, խնդրում եմ։ Մի ընդհանրմանը խնդրանք նաև պարոն Բաբայանի, ես ուզում եմ, որ դուք էլ ձեր հղումներում պատշաճություն ապավեք, սա մենք չենք ասում, դուք էլի եմ կրկնում, նայեք ներկայացված, նաև ըստ հղումների ներկայացված համապատասխան ձեր կազմակերպության անունը գրված է, բայց կազմակերպությունը պահել է ինֆորմացիայի վերաբերյալ տեղակատվությունը պատշաճորեն ներկայացնելու կարգը։ Մենք չենք ասում, մենք ենք ասում, ասում ենք, մենք ամփոփել ենք այն տվյալը, որի համապատասխան, օրինակ, Ազատություն ռադիոկայանի հրապարակմամբ բարձացվել է այս հիմնախնդիրը։ Մենք որևէ… Իհարկե չպատասխանեցիք իմ հետևյալ հարցին. Ինչի համար է արվել սա, եթե ընդհանրապես վերահրապարակվել է, արդեն հրապարակված։ Չի վերահրապարակվել ընդհանրապես, եթե դուք ցույց տաք գոյություն ունեցող նման տարբերակ, ես էլ եմ ասում։ Գոյություն ունեցող տարբերակները ամբողջությամբ ինտերնետ մամուլներն են, բայց համախմբված, եթե դուք ամփոփ տարբերակով հիմա ասեք, թե մամուլը ինչ տեսակի հիմնախնդիրների վերաբերյալ է տեղեկատվություն շրջանառում, ես դες հետ կհամաձայնեի, բայց այս կապակցությամբ եւ կամ դուք այսօր ներկայացնում եք ավելի շատ հակվածություն դատական իշխանության նկատմամբ, բայց դուք մի մոռացեք նաեւ մյուս մասը, դատախազության գործունեության մասը եւս ներառված է, եւ այս կապակցությամբ ասենք, եթե դուք կպնդեք, որ դատախազությունը եւս նման աշխատանք է, իհարկե ներեցեք ընդհատեմ, մենք դատախազությունից էլ ներկայացիչ հրավիրել էինք, սակայն նրանք մերժեցին եւ այսօրվա քննարկմանը չեն մասնակցում։ Ես մի բան էլ շատ արագ ուղղակի ավելացնեմ, ես ասեմ ավելին, եթե մասնագիտական առումով ասեմ, կան բազմաթիվ, հա, միջազգային իրավական կարգավորումներ եւ փաստաթղթեր եւ դատական համակարգի եւ դատախազության համակարգի գործունեության համար, նույն Եվրոպայի խորհրդի խորհրդատվական դատախազների, հա, խորհրդատվական խորհուրդը, նաեւ դատական համակարգի վերաբերյալ Եվրոպայի խորհրդի կողմից մշակված բազմաթիվ բանաձևեր, հանձնարարականներ եւ փաստաթղթեր ուղղակի պահանջ են առաջացրում նաև հասարակական լրատվամիջոցների հետ հարաբերությունների հատուկ ուղեցույցերի քաղաքականության մշակման կապակցությամբ։ Այսինքն, եթե դուք գտնում եք, որ նման փաստաթուղթ ի սկզբանե արդեն գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում, մենք ավելի քան ուրախ ենք։ Այդ դեպքում եկեք միասնական ջանքերով փորձենք լրատվամիջոցների գործունեությունը եւս այդ ուղությամբ բարելավել, բայց ես գոնե ինքս, նաև մասնագետ լինելով, բազմից փորձել եմ փնտրել եւ որևէ նման փաստաթուղթ գոնե դրա մասին արտացված տեղեկատվություն, եթե ոչ հրապարակված ամբողջությամբ ուղեցույցը կամ քաղաքականությունը, անգամ տեղեկատվություն, որ կա եւ կա իրականացվում է նման աշխատանք, չեմ գտել։ Եկեք շարունակենք մեր համագործակցությունը, նորից եկեք մեզ մոտ, նախկինի նման տեսեք, մենք ինչպես ենք աշխատում, ինչով ենք զբաղվում։ Տեսնելով այդ տեղեկատվությունը չենք կարողանա այն ձևով։ Մեզ մի տվեք, տվեք լրատվամիջոցների, որ եկեք, խնդրում եմ, խնդրում եմ։ Պարոն Բաբայան եւ Տիկին Հարությունյան, խնդրում եմ բանավեճի չվերածենք, ի վերջո կարծես թե մենք շեղվում ենք մեր այսօրվա ասուլիսի քննարկման բուն թեմայից, թող Հայկը պատասխանի լրագրողի հարցին, ավարտի իր պատասխանը, ամփոփի պատասխանը, և հետո եթե կան այլ հարցեր։ Նորից կուզենայի նշել, որ այս զեկույցի հիմնական խնդիրը այն է, որ ներկայացնենք դատաիրավական համակարգի հիմնախնդիրները էլեկտրոնային լրատվամիջոցների արտացոլման միջոցով։ Ես իմ անձնական կարծիքը չեմ հայտնում, պարոն Բաբայան, որ դուք ինձ հակադարձում եք ու… Խնդրում եմ… Լավ,
Լավ, հաջորդ կարևորագույն խնդիրը գործոնային է, որ դատական համակարգը կախված է որոշ դատական մարմիններից բարձր, դրանք են օրինակ վճռաբեկ դատարանը, կարգապահական հանձնաժողովը, շատ կարևոր խնդիր է նաև խափանման միջոցների հետ կապված կիրառության խնդիրը, ինչպես գիտենք և ինչպես կարող ենք տեսնել լրատվամիջոցներում, գրեթե 100%-ը խափանման միջոցների, մեր ընտրած ժամանակահատվածում, գրեթե 100%-ը բավարարվել է, այսինքն դատախազության... Այսինքն կալանքը որպես խափանման միջոց, դատարանը բավարարել։ Այո, նախաքննական մարմինների կողմից միջնորդությունները կալանքը որպես խափանման միջոց ընտրելու, գրեթե 100%-ով, կոնկրետ 94.7%-ով բավարարվել են։ Նաև նշված ժամանակահատվածում, ինչպես նշեցի, նաև շատ կարևոր խնդիր է մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումները և դրանց հետևանքները, ինչպես նշել է լրատվամիջոցներից մեկում, նշել է իրավապաշտպաններից մեկը, այն փաստը, որ 40 բողոքներից 38-ում առկա է իրավունքների խախտում, դա արդեն նշում է, դա արդեն փաստ է, որ դատական համակարգում ինչ-որ մի բան այն չէ։ Պարոն Հակոբյանը կոնկրետ հարց ունի, խնդրեմ հնարավորություն տանք։ Կախված եվրոպական դատանի որոշումների հետ կոնկրետ հարց ունեմ, որ իրավապաշտպանն է նշել 40 վճռից։ Հենց ինքն է նշել 40 վճռից։ Ուրեմն հստակեցնեմ, որ 2000 ավել վճռից, 2000 ավել հայցից, ընդհանրապես 38-ն է։ Եթե թույլ տաք ես էլ մի փոքր նշում, ինձ հետ Հայկ ջան, դուք մասնակցությամբ իրավաբան եք, չէ՞։ Մասամբ իրավաբան չի լինում, կամ լինում է իրավաբան, կամ լինում է ոչ իրավաբան։ Լավ, իրավաբան չեք, հասկացա։ Ամեն դեպքում այդ ձեր ներկայացրած թվերը Եվրոդատարանի հետ կապված հայկական իրավաբան էր, եթե չեմ սխալվում, դուք գիտեք տարեկան քանի գործ է քննվում Հայաստանի Հանրապետության դատարանում, Հայկոյ, դուք գիտեք, մոտ մի 100 000 գործ, ներեցեք վերջացնեմ, ներեցեք, այո, 100 000 վճիռ է կայացվում, այսինքն դատական ակտ է, տարեկան, ոչ, Հայաստանի Հանրապետությունում նկատի ունի, թույլ տաք ես խոսեմ, անպայման կհասկանաք, Հայաստանի Հանրապետությունում մեր դատարաններում յուրաքանչյուր տարի շուրջ 100 000 դատական ակտ է ընդունվում։ Կհիշեք, երբ Հայաստանի Հանրապետությունը դարձավ Եվրախորհրդի անդամ։ 2001 թվականից։ Շատ լավ, մինչ օրս, այսինքն եթե համեմատենք, միջինացնենք, քանի որ նախկինում ավելի քիչ ակտեր են կայացվում, միջինացնենք 50 000 գործ, համ բազմապատկենք տարիների, շուրջ 500 000 գործից Հայաստանի Հանրապետության դեմ ներկայացվել է 1000-ից 300-ը, մոտ 2000 գանգատ, որից մոտ 700-ից 800-ը Ադրբեջանի Հանրապետության քաղաքացիների գանգատներն են, և մինչ օրս կայացվել են ընդամենը 50 դատական ակտ։ Այսինքն իսկապես դուք կարծում եք, որ Հայաստանի Հանրապետության դեմ նախ ավելանում են դատական ակտերը, հետո ավելանում են գանգատները։ Մի նկատառում եմ նույն թեմայի հետ կապված, հենց այստեղ դուք որպես իրավաբան տեսնում եք, որ նախ ասեմ, որ բոլոր փաստաբանները, որոնք որ ներառված են, դրանք են փաստաբաններ են, որոնց ամեն օր կարելի է տեսնել մամուլում, և դրանք են փաստաբաններ են, որոնք ամեն օր ինչ-որ հանրային կամ PR գործիքների միջոցով իրենց ցույց են տալիս, ներեցեք, այստեղ խնդիրը հետևյալին է վերաբերում, հա, արդեն մոռացա ինչ պիտի ասեի, բայց ուզում եք դուք ասեք, ես ասեմ։ Ես ընդհանրապես մի արձագանք հաշտարակ, եթե դուք հարցադրումը և քննարկման առանցքը տեղափոխում եք նաև մասնագիտական դաշտ, ես կարող եմ շատ ավելի հիմնախնդիրներ իսկապես դատական համակարգում և նույնիսկ դատախազության համակարգում գոյություն ունեցող այսօր ներկայացնել և դրա շուրջ ձեզ հետ այլ քննարկում ծավալել, բայց առաջարկում եմ չշեղվել թեմայից, այստեղ լրատվամիջոցների նորից եմ կրկնում, լրատվամիջոցների կողմից որպես հիմնախնդիր տվյալ ոլորտի ներկայացվածի շուրջը, և ես էլ եմ ուզում ասեմ, անկախ նրանից, որ նույնիսկ այդ թվերը սխալ են, դրանց, չէ, այստեղ սա հրապարակված տեղեկատվություն է, և արդարադատության նախարարությունը, և դատական դեպարտամենտը, կարծում եմ ձեր ներկայացված փաստերի շնորհիվ, կարող եմ եզրակացնել, որ դուք քաջատեղյակ եք եղել, հերքում պահանջեիք, և այս տեղեկատվությունը արդեն հետք։ Չէ, ես ընդհանրապես ուզում եմ ասել, եթե դուք տեղափոխում եք ուրիշ դաշտ, դա մի հարց
Պարոն Բաբայան, պարոն Բաբայան, դուք իսկապես արդեն այս բանավեճը բոլորովին այլ խնդրի է եկել այստեղ, եթե ես եկել եմ այստեղ, ուղղակի մենք քննարկենք ինչ են գրում մամուլում, դա իմ ամենօրյա աշխատանքն է։ Ինչի եմ ես եկել այստեղ, որպեսզի հասկանանք ինչու են այդպես գրում, գրած ինչքանով է իրավացի, ինչքանով, երբ որ ես ասում եմ դուք որպես մասնագետ արդյոք ուսումնասիրել, դուք ասում եք դա իմ խնդիրը չի։ Ես չասացի իմ խնդիրը չի։ Գրվում է եւ քննարկվում է ամեն օր։ Տիկին Հարությունյան, մենք արդեն իսկապես դուք շեղվեցիք ձեր հիմնական խնդրից, որովհետեւ ոչինչ, մենք ես շեղվեցի, դու մենք չենք շեղվել։ Դու բոլորդ շեղեցիք։ Ի վերջո ամենակարևոր հարցը, եւ կարծում եմ այս զեկույցի, այս ուսումնասիրության նպատակն էլ նաեւ դրան էր միտված, պարզելու թե որ ինչ ազդեցություն ունի մամուլը, մամուլի հրապարակումները պետական մարմինների կիրառվող քաղաքականության սխալներն ուղղելու, թերությունները վերացնելու։ Հիմա պետք է պարզենք այդ բոլոր հարցերը արծարծված են եւ խնդրում եմ ամփոփենք ու կարճ այդ հարցի պատասխանը տանք։ Արդյոք դա կար զեկույցում, մենք գտանք այդ հարցի պատասխանը, թե լրատվամիջոցները մամուլը ինչ դրական ազդեցություն են ունեցել, փոփոխություն եղել է, այդ հիմնախնդիրները արտացոլվել են, այո, մամուլում, բայց փոփոխություն եղել է, թե ոչ։ Խնդրում եմ շատ կարճ ամփոփել։ Ասեմ, որ ինչպես ես սկզբում ներկայացրեցի, սա առաջի գնահատման առաջի փուլն էր, հա, եթե այդպես եք ասում, եւ երկրորդ տարբերակում արդեն համեմատության հնարավորության արդյունքում մենք ազդեցության գնահատումը ի վերջո կարողանանք դուրս բերել։ Այս պարագայում ներկայացվել է վիճակը կոնկրետ ժամանակահատվածի կտրվածքով, շատ ավելի ուրախ կլինենք մենք ինքներս արձանագրելու, որ օրինակ 13 թվականի մայիսից մինչև, չգիտեմ, 15 թվականի հունվարն ընկած ժամանակահատվածում այ օրինակ անկախության, վստահության, կոռուպցիայի եւ այլնի վերաբերյալ տեղ գտած նախկին հրապարակումների արդյունքում իրականացված քայլերի շնորհիվ լրատվամիջոցները հիմա ասում են, թե 0.1%-ով, բայց դատական համակարգի կոռուպցիայի նվազման միտում է նկատվում։ Նույն կալանքը որպես խափանման միջոցներ կիրառելու տարբերակում, եթե համեմատվում է թվերը, ունենք այն տարբերակը, որ այո, կա միտում, որ նվազում է գնում, բայց այս պահին ցույն տեղեկատվության ներկայացումը այդ նպատակը չի հետապնդել։ Ես այլ եմ ասում, մինչև 15 թվականի հունվարը հուսով ենք, որ ազդեցության գնահատման այդ հնարավորությունը մենք կունենանք եւ կներկայացնենք ձեզ։ Շնորհակալություն, պարոն Բաբայան, ձեր ամփոփիչ խոսքը։ Կեմ համարում ձեր աշխատանքի ինչի, որովհետեւ 2014 թվականի համարի արդեն օգոստոսին ներկայացնում եք 2013 թվականի մինչև մայիսն ընկած ժամանակահատվածում բացասական երևույթներ եւ ասում եք հետո լավ կլինի, որ դրականը լինի։ Իսկ արդյոք արժեր հիմա եւս մեկ անգամ առիթ ստեղծելու, ասելու, որ վատ, հա, ինչ որ վատ էմոցիաներ կան դատարանների նկատմամբ։ Չկա ուղղակի դրա իմաստը, բացի այդ ինքը հաստատ անշնորհակալ աշխատանք է։ Ես ընդհանրապես մի կարծ ասեմ, որ մենք ընդհանուր մեր գործունեության մեջ ջայլամի քաղաքականություն երբևէ չենք որդեգրել, հիմա եւս ես ընդհանրապես ասում եմ, թաքցնել գլուխը, փակել աչքերը գոյցունեցող խնդիրների կապակցությամբ մենք նման գործելավոճ չունենք եւ խուսափել խնդիրները հրապարակայնացնելուց մտածելով, որ մենք բացասական դրամատրվածություն եւ այսպես միջավայր ենք ձևավորում, դա եւս մեր խնդիրը չի։ Ասեմ, եթե դրականը ներկայացնեի, կհասկանայի ձեզ, բայց եթե միայն բացասական է, որ սա առաջի քայլն է, երբ որ կբացակայի որոշակի ժամանակ հետո նաեւ ձեր առաջարկած տարբերակը եւ մենք ազդեցության գնահատում չենք ներկայացնի, այդ դեպքում արդեն ես կհամաձայնեմ։ Բաբայան, օրենսդրական որոշ բարեփոխումներ ներկայացվել են, երևի ուշադիր չեք կարդացել։ Պարոն Բաբայան, շնորհակալություն իհարկե, հուսանք, որ այս քննարկումը ձեր համագործակցության համար բարենպաստ դաշտ կստեղծի եւ համատեղ թերությունները մատնանշելով նաեւ կփորձեք տարբեր առաջարկներով այդ թերությունները վերացնելու քայլեր կատարեք։ Եթե այլ հարցեր չկան ներագրողներից, խնդրում եմ շնորհակալություն այսօրվա հանդիպան համար, թեման երևի այնպիսին էր, որ
ակնկալվում էր, որ պետք է բուրը քննարկում լինի, այնուամենայնիվ վեճերի, բանավեճերի արդյունքում ծնվում է նաև ճշմարտությունը, ինչպես ընդունված է ասել։ Շնորհակալ եմ, հիշեցնեմ, որ մեդիա կենտրոնում այսօր հյուրընկալել էինք իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպությանը, ինչպես նաև դատական դեպարտամենտի և արդարադատության նախարարության ներկայացուցիչներին։ Հիշեցնեմ նաև, որ մեդիա կենտրոնը դա մի հարթակ է, որտեղ մարդիկ, հասարակության ներկայացուցիչները և այդ թվում նաև պետական մարմինների ներկայացուցիչները իրենց տեսակետներն են կիսում, հայտնում, մեդիա կենտրոնը հարթակ է բանավեճերի, քննարկումների և ասուլիսների համար։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։